Արդեն այս տարբերվում այս մի խումբ ընկերությունները մյուս խումբ ընկերությունների, որոնք փող չեն ստանում եւ որոնք փող ստանալու պրոբլեմ չունեն։ Պարզվում է, որ ուշադրություն դարձրեք, փող չստացող արտադրող ընկերությունների սեփականատերերը, սեփականատերը կամ Հայաստանի Հանրապետությունն է կամ հայաստանյան գործարարներ, սուբյեկտներ։ Իս փող ստացած ընկերությունների սեփականատերերը ելի ուշադրություն դարձրեք օտար երկրա սուբյեկտները։ Հրազդանի ջեկը պատկանում է Interrao-ին, այսինքն որին պատկանում է նաև հետը, 5-րդ բլոկը ռուսական Գազպրոմին եւ ամենահետաքրքիրը Որոտանի Կասկադը, որ ինչպես հայտնի է, ունի ամերիկյան սեփականատերեր։ Իմիջայլոց միջազգային աուդիտի եզրակացության համաձայն Հայաստանի Հանրապետության էլեկտրաէներգիայի սպառողները ամենապարտաճանաչն են ԱՊՀ ողջ տարածքում։ Մեր մոտ հավաքագրումները սպառած էլեկտրաէներգիայի դիմաց հասնում են 94%-ի, այդպիսի ցուցանից Հայաստանի ոչ մի ԱՊՀ ոչ մի երկրում չկա։ Եվ ահա Interrao-ին պատկանող հետը, իդեմս նրա տխրարչակ ղեկավար Բիբինի, մեր փողերը հավաքել է եւ ամեն ալարել է մեր սեփականությունը հանդիսացող ընկերություններին վճարի եւ ամբողջը տարելա տվելա ռուսական սեփականատեր ունեցող Հրազդանի Ջեկին, Հրազդանի Ջեկի 5-րդ բլոկին եւ ամերիկյան սեփականատեր ունեցող Որոտանի Կասկադին։ Ու սրանից հետո Բիբին կոչված Երևույթ եկել է մեր դուրը կտրելա ուստիության շանտաժ արել։ Ասել է իմի, եթե դուք էլեկտրոէներգիայի գինը երրորդ տարին անընդմեջ չմեծացնեք, ձեր էներգետիկ համակարգը կռախի կընդհարգի, որովհետև ես ձեր էներգետիկ ատոմակայանի Երևանի Ջեկին փող չեմ տալիս, փողը տալիս եմ մերոնց եւ մեր հակառակորդ ամերիկյան ընկերությանը։ Հայաստանյան ընկերություններին փող չեն տալիս, ամբողջ փողը տալիս են ռուսական եւ ամերիկյան ընկերություններին։ Հիմա եթե որևէ մեկ ու սրանից հետո էլ Հայաստանի Հանրապետությունը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նատել ասում է Բիբին ջան կլինի 17 դրամով չթանգացնենք հոսանքը 69 դրամով թանգացնենք, մի հատ է վիզները ծռում են։ Ու հիմա եթե